Պարմարության ավականո հարգելի անդամներ, հարգելի ներկաներ։ Չնայած, որ իմ կյանքի ժամանակարպասներում եղել եմ անկեղծ առաջինը իմ, հետո ինձ շրջապատող բոլոր մարդկանց հանդեպ, այսօր էլ կլինեմ էլ ավելի անկեղծ։ Քանի որ նախագծի հեղինակը դուք եք, պարոն Խաժակյան և Տիկին Վարդանյան, խոսքս ուղում եմ ձեզ։ Ձեր շահադրության մեջ ես կարդացի հանրային վստահությունը սպառած վարչապետը կհեռանա նախադասությունը։ Ես ուզում եմ վերադառնալ ոչ շատ անցյալ 2018 թվական և ձեր հիշողությունը պայծառեցնել Հայաստան աշխարհում տիրող իրավիճակով։ Վերջինս էլ մեկնաբանել ձեր կողմից գրված նախադասությամբ։ Մենք այսօր նման իրավիճակ Հայաստանում չենք տեսնում։ Իսկ եթե դուք ձեր շահադրությունը կապում եք Facebook-յան fake-երի և Բաղրամյան փողոցում հավաքված փոքրիկ վրանային ճամբարի հետ, ձեզ հիասթափեցնեմ, դա կապ չունի ձեր գրած իրականության հետ։ Մյուսը անցումային կառավարություն։ Ովքեր են այդ անցումային կառավարությունը։ Արդի 17 ուժերը, որոնք ակնհայտ և առանց ամաչելու վարչապետի աթոռի հետ գերիներ են փոխանակում, եթե ես լինեմ վարչապետ, կլուծեմ գերիների հարցը։ Մանուկյան Վազգեն, հանրապետական։ Իսկ կարող եք դուք եք ուզում լինել այդ անցումային կառավարությունը, պարոն Խաժակյան։ Եթե դուք այսօր իշխանությանը համարում եք ոչ ադեկվատ, և քանի որ ես մասնագիտությամբ և փորձից բերումով շատ լավ կարողանում եմ գնահատել մարդկանց ադեկվատության աստիճանը, այս ամենը ոչ թե ինադեկվատություն է, այլ հերթական լիրիկական զեղում։ Դուք ասում եք ավականին բարձրագույն մարմին է և անմաշ չպիտի մնա։ Շատ լավ, համաձայն եմ ձեզ հետ։ Այդ դեպքում ինչու եք անմաս մնացել նախկին իշխանությունների կոռուպցիոն քաղաքականությունից և ակնհայտ դավաճանություններից, այսօրվա պես չեք պահանջել վարչապետի և կառավարության հրաժարական անցյալում։ Ես շատ կցանկանայի ձեր շահադրությունները գրելուց առաջ միշտ հաշվի առնել պատճառը հետևանքային կապը և ոչ մի դեպքում չորթեգրել ջայլամի քաղաքականությունը։ Եվ այո, Նիկոլ Փաշինյանը մեղավոր է այնքանով, որ այսօր ամեն քնից արթնացող թույլ է տալիս խորաթափանց մտքեր արտահայտելու։ Մի ստիպեք հայ ժողովրդին կարդալ էջեր, նամանավանդ որ այդ ընթերցանության ընթացքում մենք բոլորս ապրել ենք տհաճ զգացողություններ։ Շնորհակալ։